57 րոպեից մինչև նույն օրը, գիշեր իհարկե 22:51 րոպե կլինի լուսնային 33-րդ օրը։ Սկսված արդեն ժամը 22:51 րոպեից մինչև հաջորդ օրը, հոկտեմբերի 3-ը, ժամը առավոտյան շուտ 08:12 րոպե կլինի լուսնային առաջին օրը։ Լուսնային 33-րդ օրվա խորհրդանիշը դա ոսկե կարապն է, ուրախություն եւ ներդաշնակություն։ Օրվա գույնը կարմիրը եւ դեղինը։ Օրվա քարերը սպիտակ մարջան եւ տուրմալին, նաեւ թալիսմանը ոսկե կարապ։ Նաեւ կարող եք ոսկե ձկնիկ օգտագործեք։ 33-րդ լուսնային օրն ըստ լուսնային օրացույցի բարենպաստ օրերից է։ Այսօր կարևոր որոշումներ կայացնելիս ապավինեք ձեր սեփական փորձին եւ ժամանակ տրամադրեք ընտանիքի եւ ընկերների համար։ Մի կողմ դրեք տնային գործերը։ Սա ներման եւ գերագույն ուրախության օր է։ Հնարավորության դեպքում արեք անհրաժեշտ ամեն ինչ, որպեսզի մինչեւ օրվա վերջ ավարտին հասցնեք պլանավորված ամեն ինչ։ Նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա այնքան էլ իմաստ չունի, վստահ եղեք, չեք զղջա, որ շտապելեք։ Փակեք ձեր բոլոր պարտքային պարտավորությունները։ Այս դեպքում խոսքը ինչպես ֆինանսական, այնպես էլ բարոյական պարտքերի մասին է։ Սա լավ ժամանակ է 5 կապերից ազատվելու և կյանքում նոր գլուխ սկսելու համար։ Մասնակցեք ցանկացած բարեգործական միջոցառման։ Այսօր լավ է ներողություն խնդրել ձեզանից վիրավորված մարդկանցից։ Եթե կարող եք, նվիրատվություն արեք, այն ձեզ անպայման հազարապատիկը կվերադարձնի։ Խուսափեք վեճերից և կոնֆլիկտներից ընտանիքի անդամների, ընկերների, գործընկերների և ղեկավարության հետ։ Օրը կատարյալ է կապերի ամրապնդման, բայց ոչ կոնֆլիկտների համար։ Փորձեք պահպանել ձեր հարաբերությունները և պահպանել հանգստության և ներդաշնակության մթնոլորտ։ Փորձեք չարձագանքել սադրանքներին, թույլ մի տվեք, որ արտաքին հանգամանքները խաթարեն ձեր ներքին անդորը։ Հետաձգեք բոլոր ֆինանսական գործարքները, որոնք կապված չեն առաջին անհրաժեշտության և մարդկանց օգնելու հետ։ Այսօր բարենպաստ օր չէ խոշոր գնումների կամ ներդրումների համար։ Քանի որ 33-րդ լուսնային օրը շատ կարճ է, պետք չէ որևէ նոր գործ սկսել։ Փորձեք այսօր չբանակցել, մի վիճեք աշխատակիցների հետ, գործարքներ մի կնքեք, պարզապես հանգստացեք։ Այսօր հիանալի օր է վերլուծելու և սխալներ գտնելու համար, սակայն պետք չէ նոր ծրագրեր կազմել։ Հուսափեք ավելորդ ֆիզիկական ակտիվությունից և օրն անցկացրեք հանգիստ։ 33-րդ լուսնային օրը սիրտը դառնում է ամենաակտիվ օրգանը։ 33-րդ լուսնային օրը ծագած հիվանդությունները լուրջ չեն լինի և երկար չեն տևի։ Այսօր ոտքերի վրա շատ ժամանակ անցկացնելը վնասակար է, կարող են առաջանալ ազդրերի և մեջքի ցավեր։ Այսօր խորհուրդ չի տրվում կատարել կոսմետիկ պրոցեդուրաներ և այցելել բժիշկների։ 33-րդ լուսնային օրը ավելի լավ է խուսափել վիրահատական միջամտություններից, անզգայացումից կամ ցավազրկողներից։ 33-րդ լուսնային օրը հնարավոր են վարակիչ հիվանդություններ, հատուկ ուշադրություն դարձրեք ձեր սննդակարգին։ Կերեք սպիտակուցներով հարուստ մթերքներ, լոբի, ձուկ, խորոված միս և այլն։ Այսօր բարենպաստ օր է ընդհանուր մաքրության և տան էներգետիկ մաքրման ու ավելորդ բաներից ազատվելու համար։ Սանրվածքը կարող է հանգեցնել կուտակված էներգիայի որոշ մասի կորստի։ Սանրվածքից հետո ձեր մազերը կարող են կորցնել իրենց խնամված տեսքը և դա ձեզ այլևս դուր չի գա։ Այս լուսնային օրը կտրելով եղունները դուք նվազեցնում եք ձեր սեփական ուժը։ Այսօր բարենպաստ է ռոմանտիկ հանդիպումների և ժամադրությունների համար։ Պարզապես մի մոռացեք, որ լուսնային 33-րդ օրը շատ կարճ է։ Դրա համար անցանկալի է, եթե ձեր ժամադրությունը ընկնի 33-րդ լուսնային օրվա վերջի և առաջինի սկզբի միջև։ 33-րդ լուսնային օրը ամուսնացող նորապսակները կարող են մի շարք խոչընդոտների հանդիպել ընտանեկան երջանկության ճանապարհին։ Ամուսնությունը, որը սկսվում է լուսնային ամսվա վերջում, չափազանց անկայուն է։ 33-րդ լուսնային օրը ծնված մարդն աշխարհ է բերում սեր և ներողամտություն։ Այս պահին ծնվելը մեծ վարձատրություն է մարդու և ընտանիքի համար։ Նա արտահայտում է բարիություն և հանգստություն։ 33-րդ լուսնային օրը ծնված մարդիկ գեղեցիկ են, բարի և իմաստուն։
Նա մարդկանց ուրախություն է պարգևում, բոլորին վարակում է պարզությամբ ու սրտացավությամբ, բայց շատ դեպքերում ունի նաև սահմանափակ մտավոր ունակություններ։ Երկար ժամանակ փնտրում է իր զուգընկերոջը և գտնելով այն, մինչև վերջ հավատարիմ ու նվիրված է մնում նրան։ Ունի բարձրագույն տիեզերական սիրո կարողություն և տարածում է այս տիեզերական սերը ուրիշների վրա։ Այսօր ծնված վատ մարդիկ չկան։ 33-րդ լուսնային օրվա երազները ամփոփում են արդյունքները ձեր ենթագիտակցության մեջ։ Եթե դրանք ճիշտ մեկնաբանեք, ապա ապագայում կկարողանաք ճիշտ եզրակացություններ անել, թե ինչից պետք է բաժանվեք և ինչ կարող է օգտակար լինել ձեզ գալիք լուսնային ցիկլում։ 33-րդ լուսնային օրը լավ է գնալ եկեղեցի, տաճարներ, նվիրատվություններ անել և ողորմություն տալ։ Հողագործության հետ կապված բոլոր փորման աշխատանքները պետք է հետաձգեք, քանի որ հողը հանգստի կարիք ունի։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ավարտեք այնը, ինչ որ սկսել եք արդեն ավելի վաղ։ Հեշտ տնային գործեր, մերսում, թուլացում, փակեք ձեր պարտքերը և չափավոր ֆիզիկական ակտիվությամբ զբաղվեք։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Նոր բաներ սկսելուց, օգտագործել ալկոհոլ և ծանր սնունդ, նաև խոշոր գնումներից և իհարկե որևիցե ֆինանսական գործակներից, որոնք որ ազդեցության տակ եք անում։ Լուսնային առաջին օրվա գույներն են՝ նարնջագույնը և դեղինը։ Օրվա քարերն են՝ ադամանդը և դեմանտոիդը։ Եվ օրվա կարգախոսը՝ ցանկացած բիզնեսի հիմքը դա նախապատրաստումն է։ Օրվա խորհրդանիշը դա 3-րդ աչքն է և լամպը։ Առաջին լուսնային օրը ամբողջ լուսնային ամսվա շատ կարևոր ժամանակաշրջան է։ Այսօրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա, թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը, դրանից էլ կախված է մեր բոլոր գործերի հաջողությունը։ Մեկ ամբողջ ամիս։ Կարող եք իրադարձությունները պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը դուք կարող եք հանգստանալ և երազել կոնկրետ ապագայի մասին։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար։ Նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը պետք չէ շտապել նոր գործ սկսելու համար։ Ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծագեն խոչընդոտներ, կոնֆլիկտային իրավիճակներ և սադրանքներ։ Առաջին լուսնային օրը ավելի լավ է տանը մնաք, գիրք կարդաք, հանգիստ երաժշտություն լսեք, իսկ գործողություններում և զգացմունքներում պետք է զգուշ լինեք, հանդուրժող և ուշադիր լինեք ձեր և ուրիշների նկատմամբ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր։ Բայց եթե ձեզ անհրաժեշտ է որևէ դիմում կամ միջնորդություն ներկայացնել, ապա դրա համար իդեալական է առաջին լուսնային օրը։ Այսօր փաստաթղթերը ներկայացնողը անպայման կունենա հաջողություն և դրական արդյունքներ։ Խորհուրդ չի տրվում ստորագրել կարևոր փաստաթղթեր, փոխանակել արժույթը, վերցնել և մարել պարտքերը։ Ավելի լավ է հետաձգել բանակցություններն ու կարևոր որոշումները։ Բացասական ազդեցություն կունենա նաև նոր ձեռնարկության գրանցումը և նոր բիզնեսի բացումը։ Ովքեր սիրում են ծեսեր անցկացնել, ապա առաջին լուսնային օրը լցնում եք ջուրը բաժակի մեջ և թողնում եք պատուանի վրա մինչև լիալուսին։ Լիալուսնի ժամանակ լվանում եք ձեր երեսը այդ ջրով և ասում եք ձեր երազանքի մասին։ Առաջին լուսնային օրը պետք է ուղիղ կեսգիշերին դուրս գալ դրսում, վերցնել մի բուր հող, համբուրել այն և ասել. Աստված օրհնի ինձ, ևս յուրաքանչյուր հարստության և երջանիկ կյանքի համար, հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, այժմ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հողը հետո թափում եք իհարկե։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք, և անձնական կյանքը և ֆինանսականը։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսնին ձեր շտապողականությամբ։ Կարծես երեխա ծնվի, դուք արդեն հեծանիվի վրա եք նստացնում։ Առաջին լուսնային օրը ավելի լավ կլինի թոշակի անցնել և միայն խորհուրդ է տրվում պլանավորել ձեր անձնական կյանքը։ Եթե ժամադրություն ունեք ձեր ընտրյալի հետ, ապա այն անցկացրեք մենության մեջ, օրինակ հանգիստ գեղեցիկ սրճարանում, և որ ամենակարևորն է, խուսափեք աղմկոտ ու մարդաշատ վայրերից։ Այսօր սիրահարները կարող են բանաստեղծ դառնալ, որևէ բաներ կարող են գրել ձեզ։
խորհրդի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լուսինն ունի կանացի էներգիա։ Առաջին լուսնային օրը համարվում է լավագույն ժամանակը նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել մենակությունից։ Դուք պետք է հստակ սահմանեք ինքներդ ձեզ և պատկերացնեք այն մարդուն, ում հետ կցանկանայիք միասին լինել ձեր մնացած կյանքի ընթացքում։ Դուք պետք է անկեղծորեն հավատաք, որ կգտնեք իսկական սեր։ Լուսինը կօգնի ձեզ ձեր երազանքներում և ցանկություններում։ Լվացքն ու կիմակրումը ավելի լավ է տեղափոխեք մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործելու և սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Առաջին լուսնային օրը օգտակար է սպորտով զբաղվել, նոր վարժություններ սովորել և բարելավել կազմվածքը։ Պետք է նայել, թե կենդանակերպի որ նշանն է, նշանում է լուսինը գտնվում, եթե այն գտնվում է աճեղջյուրում կամ ջրհոսում, ապա օրը հարմար չէ մաս կտրելու և տարբեր կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Եվ իհարկե, չի թույլատրվում լուսնային առաջին օրը մազերը կտրել։ Երազը, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա, մինչև լուսնային ամսվա ավարտը։ Առաջին լուսնային օրերը վտանգավոր են մարդու հոգեկանի համար, չպետք է գերաշխատեք։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում ուղեղային արյունազեղումներ, ինֆարկտ, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անելն անցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորհուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություններ։ Լուսնային առաջին օրը հատկապես խոցելի են գլխի հատվածը և ուղեղը, դրա համար պետք չէ չարաշահել ալկոհոլը կամ կծու կամ նաև տաք սնունդը։ Ով հղիացել է լուսնային առաջին օրը, ապա նա կմեծանա որպես խելացի և պատասխանատու մարդ, նրան վիճակված է ունենալու պայծառ ու երկար կյանք։ Առաջին լուսնային օրը հղիացած մարդը կարող է դառնալ քահանա, լավ բժիշկ կամ դաստիարակ։ Այսօր ծնվում են մարդիկ, ովքեր կարող են սխրագործություն իրականացնել և հերոսանալ, բայց դա միշտ չէ, որ տեղի է ունենում։ Բայց առաջին լուսնային օրը ծնված մարդու առաջնեկը կյանքում բախտավոր կլինի, իսկ ծնված երկրորդ երեխան ուժեղ կմեծանա և լավ առողջություն կունենա։ Քիչ հավանական է, որ նա հարուստ մարդ կդառնա, սակայն նա նույնպես տիպված չի լինի ապրել աղքատության մեջ։ Ով աջ կողմում նորալուսին է տեսնում, պետք է գոնե մի կոպեկ ցույց տա։ Երբեք նրա գումարը չի վերջանա։ Այգի գործություն։ Լորենու ծաղիկները հավաքվում են առաջին լուսնային օրը, արևոտ օրը, կեսօրին, իսկ պնդուկը և ընկույզը առաջին լուսնային օրը մայրամուտին։ Եվ իհարկե, նվազագույնի հասցրեք բույսերի հետ աշխատանքը։ Սկսեք ավելի շատ մաքրումը։ Ինչ պետք է անել այս լուսնային օրը և ինչ կարող եք անել։ Շփում ընտանիքի ընկերների հետ և նաև նեղ շրջանակների, ինչ-որ մարդկանց հետ։ Ապագայի գործեր պլանավորեք, կենցաղային սովորական պարտականություններ և նաև կողական հանգստանալ ինչ-որ հարցերի շուրջ։ Ինչից պետք է խուսափել։ Շփում մեծ թվով մարդկանց հետ, ակտիվ ֆիզիկական գործողությունից, խոշոր գնումներից և ներդրումներից, վարկավորումից և ֆինանսական հարցերով զբաղվումներից, նաև աղմկոտ միջոցառումների հաճախումից, բարդ և պատասխանատու նախագծերի սկզբից։ Օրը չորեքշաբթի է, Մերկուրի օրն է, Մերկուրին կապված է հաղորդակցության, առևտրի, ճամփորդության և տեղեկատվության փոխանակման հետ։ Այսօրը Մերկուրին հովանավորում է առևտրով զբաղվողներին։ Ապրանքների գնման կամ վաճառքի հետ կապված ցանկացած գործողություն հաջող և շահավետ կլինի։ Բարենպաստ պայմաններ կլինեն անշարժ գույքի, շքեղության ապրանքների, սարքավորումների և այլ թանկարժեք ապրանքների հետ կապված գործարքների համար։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։